Ni artant kınar. Kom uşatat artarada tutuyor. Merzvat artarada tutuyor. Ne dedi? Kan gortarı kınar. Bu men yok, inçu tema yok. Ներկայացնեմ մեր բանախոսներին՝ Տիգրան Դադունց, Արտարադատության նախարարության օրենսդրության զարգացման և իրավական հետազոտությունների կենտրոն հիմնադրամի տնօրեն, Նինա Փիրոմյան, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հետազոտական և կրթական կենտրոնի ղեկավար և Կարեն Թումանյան, փաստաբան։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Եվ այսպես դատական նիստերն անհիմն ձգձգվում են, գործերը քննվում են տարիներով, այս խնդրով մարդու իրավունքների պաշտպանը դիմել էր սահմանադրական դատարան և սահմանադրական դատարանը մարդու իրավունքների պաշտպանի դիմումի հիման վրա արձանագրել է, որ ազգային ժողովը պետք է նախատեսի դատարաններում ողջամիտ ժամկետում գործի քննությունն ապահովող արդյունավետ ընթացակարգեր։ Քննարկումը Տիգրան Փիրոմյան, սկսենք ձեզանից, նախ խնդրում եմ ներկայացրեք, ինչ դժգոհություններ, ինչ բողոքներ է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ստացել և արդյոք կա այսպես ընդհանրական վիճակագրություն, թե որ գործերի վերաբերյալ է մասնավորապես դատական նիստերը, որ ձգձգվում են, այդ դժգոհությունը, որ գործերի հետ է կապված, խնդրեմ։ Շնորհակալ եմ, նաև շնորհակալ եմ հնարավորության համար նման արդիական թեմայի շուրջ քննարկելու, քննարկում ծավալելու, արդիական, որովհետև նախ եւ առաջ առնչվում է անձի արդարացի դատականության իրավունքի կարևորագույն բաղադրիչին, ողջամիտ ժամկետներին, արդիական, որովհետև նաև մենք ունենք սահմանադրական դատարանի որոշում 2021 թվականի մարտի 16-ին կայացրած, որտեղ որ այո նախանշվել են, որ մեծ հաշվով մենք ունենք դեռևս ողջամիտ ժամկետների պահպանման, իրավունքի խախտման հետագա խախտումները կանխարգելելու հետ կապված մեխանիզմների ներդրման խնդիր։ Նախ նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը իրավասու չէ կոնկրետ վարույթով միջամտելու դատական գործընթացին, հետևաբար մեր կողմից ողջամիտ ժամկետների պահպանման և դատական գործընթացների, դատական նիստերի ձգձգումների հետ կապված խնդիրները դիտարկվել են ոչ թե կոնկրետ գործով դատարանի գործողությունների տիրույթում, այլ դրանց համակարգային օրենսդրական մակարդակում։ Մենք ունեցել ենք որոշակի ազդակներ և փաստաբանների կողմից ներկայացված դիմումների հիման վրա և քաղաքացիների։ Այսինքն ունեցել ենք բազմաթիվ բողոքներ և քաղաքացիները նշել են իրենց գործերով դատական նիստերի ձգձգման, դատական նիստերը բավական երկար հաճախականությամբ, այսինքն երկար ինտերվալներով, մոտ 3-6 ամիս օրինակ կտրվածքով նիստերը նշանակելու հետ կապված և մեծ հաշվով ընդհանուր տևականությունը ժամկետների։ Ունեցել ենք օրինակ գործ, երբ քաղաքացի ներկայացրել է, որ իր գործով մոտ 50 և ավելի դատական նիստեր ձգձգվել են, հետաձգվել են և մեծ հաշվով վարույթը հենց այդ հետաձգումների պատճառով բավական տևական է եղել։ Մեզ համար նաև ազդակի Տիգրան Փիրոմյան, ներողություն եմ խնդրում, 50 դատական գործը նկատի ունեք մեկ դատարանում, օրինակ Երևանի ընդհանուր իրավարության դատարանում։ 50 դատական նիստերի, դատական նիստերի ձգձգման մասն է խոսքը, այսինքն մի վարույթի շրջանակներում մոտ 50 դատական նիստեր ձգձգվել են։ Մեզ համար նաև ազդակեր համակարգային մակարդակում հասկանալու խնդիրը փաստաբանների դիմումը, որով վերջիններս բարձրաձայնել էին կոնկրետ գործով, որը տևում է 8 և ավելի տարիներ, այդ ողջամիտ ժամկետի խախտման և դրա ամենակարևորը դրա շարունակականությունը կանխարգելելու առումով միջոցների անարդյունավետությունը։ Այսինքն մեզ համար նաև ազդակ էր, թե այդ դեպքում, երբ որ քաղաքացին արդեն իսկ տեսնում է, որ իր գործը տարիներ է քնվում և ընթացիկ է գործը, և մեզ հաշվով ժամանակի հոսքը գործում է ի վնաս քաղաքացու, այսինքն որքան շարունակվում է այդ իրավիճակը, այնքան ողջամիտ ժամկետների խախտման շարունակականությունը չի կանխվում, ինչ արդյունավետ միջոցներ կան կանխարգելման առումով։ Եվ սա մեզ համար նաև ազդակ էր քննարկելու հարցը օրենսդրական տիրույթում և մեծ հաշվով նաև սահմանադրական տիրույթում, և ուսումնասիրության արդյունքները ամփոփվեցին սահմանադրական դատարան ներկայացված դիմումի շրջանակներում, այնտեղ հիմնական այսպես թիրախը, մեխը, որը որ մենք բարձր դատարանի առջև ներկայացրել ենք, հետևյալն է, որ միջազգային մոտեցումները հուշում են, որ ավելի լավ է կանխարգելել, այսինքն կանխել
ողջամիտ ժամկետների խախտումը որպես այդպեսին, քան հետագայում ուղղակի ապահովել անձի փոխհատուցման իրավունքը այդ ողջամիտ ժամկետների խախտման համար։ Այսինքն նույն նաև սահմանադրական դատարանը վերահաստատել է այդ դիրքորոշումը, որ կանխարգելիչ միջոցառումները կամ մեխանիզմները շատ ավելի գերադասելի են, որովհետև յուրաքանչյուր դեպքում, երբ որ կա իրավունքի խախտում ժամկետի ողջամիտ ժամկետի հիմքով, post-factum դրան արձանագրելը, արձագանքելը եւ խախտման փաստի արձանագրումը լիարժեք լուծում չի։ Լիարժեք լուծում չի եւ կոնկրետ վարույթի տեսանկյունից, այսինքն կոնկրետ անձի սուբյեկտիվ իրավունքների տեսանկյունից եւ համակարգային առումով։ Մեզ համար նաեւ ազդակ էր այն, որ սա մարդու իրավունքների եվրոպական դատարանի իրավաբանության եւ նաեւ Հայաստանի դեմ կայացված վճիռների իմաստով արդիական հարց է։ 6-րդ հոդվածի հետ կապված, որը վերաբերում է արդար դատաքննության իրավունքին, Հայաստանի դեմ կայացված վճիռները, խախտում արձանագրած վճիռների մոտ 40%-ը վերաբերում են հենց դատական գործերի ձգձգումներին։ Մենք նաև քաղաքական առումով դիտարկել ենք Բարձրագույն դատական խորհրդի տարեկան հաղորդումը, որտեղ դատարանը խորհուրդը ամփոփ ներկայացրել էր նաև գործերի ձգձգումների հետ կապված խնդիրներ, օրինակ նշելով, որ կան գործեր, որոնք 10 եւ ավելի տարիներ են ձգվել, կամ նաև ներկայացրել էր դատարանների ծանրաբեռնվածության հետ կապված որոշակի քաղաքական ցուցանիշներ, օրինակ 19 թվականի տվյալներով նշվել էր, որ 7 դատավորի մոտ արկա է 1123 գործ։ Այսինքն սա եւս ազդակ է, որ մեծ հաշվով դատարանների ծանրաբեռնվածությունը չի կարող ապահովել օբյեկտիվորեն, որոշ դեպքերում նաեւ դատավորի կամքից, հա, մեղքից անկախ եւ վարույթի մասնակիցների վարքագծից անկախ ապահովել արդարադատությունը եւ ողջամիտ ժամկետներում եւ միաժամանակ նաեւ չվտանգելով արդարադատության որակը եւ վերջո նաեւ այդ ողջամիտ ժամկետների կամ արագացված քննությունը ինքնանպատակ չպետք է լինի, այլ պետք է լինի նաև արդարադատության որակի որակական կողմը ապահովելու հետ միասին։ Եվ նաև մի կարևոր սկզբունք, որ եթե անգամ մենք դիտարկում ենք պատճառները, որոնք կոնկրետ վարույթով կարող են եւ նույն դատավորի կամքից անկախ չլինել, հա, նույն ծանրաբեռնվածության գործոնը, որ նաև սահմանադրական դատարանն է մատնանշել, այստեղ միևնույնն է պետության պարտականությունը, պետության պարտավորությունը իր դատական համակարգը այնպես կազմակերպել, որ հնարավորինս հա կանխվեն նման դեպքերը, այսինքն ողջամիտ ժամկետների խախտումները կանխարգելվեն համակարգային մակարդակում, միևնույնը մնում է։ Այսինքն եթե անգամ կոնկրետ իրավիճակում հիմնական որպես պատճառ բերվի ծանրաբեռնվածությունը, կազմակերպական հարցը, միևնույնը այստեղ պետությունը իր պարտավորությունից չի ազատվում եւ եվրոպական դատարանի տրամաբանությամբ այդուհանդերձ կարձանագրվի 6-րդ հոդվածի խախտում։ Շատ հակիրճ ես փորձեմ նաև ներկայացնել, որպեսզի նաև գործընկերներս նաև ծանոթանան մեր կողմից կատարված ուսումնասիրության դիտանկյանը, թե ինչի վրա ենք ուշադրություն դարձրել։ Մենք փորձել ենք հասկանալ, թե գործող կառուցակարգերը, մասնավորապես, հա, դատական բողոքարկման ընթացակարգերը, խոսքը վերաբերում է վերադաս դատական ատյանների, դատական ակտերի բողոքարկմանը, կարգապահական վարույթները եւ նաեւ ընթացիկ դատական գործով մեկ այլ դատարանի կողմից, այսինքն նույն ատյանի դատարանի կողմից այս հարցը քննարկելու ընթացակարգերը, դրանցից յուրաքանչյուրը որքանով են արդյունավետ կոնկրետ դեպքում ողջամիտ ժամկետները խնդիրը կանխարգելելու համար։ Ընդ որում վերջին այսպես ընթացակարգի հետ կապված, այսինքն երբ կա ընթացիկ վարույթ, անձը եւ տեսնում է, որ իր գործով արդեն ժամկետները կարծես թե ողջամտության սահմաններից դուրս են գալիս, ձգձգվում են եւ անգամ բարենպաստ երկի դեպքում դատական ակտի իր համար մեծ հաշվով իրավունքի պաշտպանությունը արդյունավետ չի լինի կամ ժամանակավրեպ կլինի, ինչ հնարավորություն ունի բարձրաձայնելու խնդիրը, մեկ հասնելու այդ խնդրի, այսինքն խախտման կանխարգելմանը եւ ի վերջո նաեւ իրավունքների պաշտպանությանը։ Մենք դատական պրակտիկա ենք ուսումնասիրել եւ հետաքրքիր մի այսպես դատական ակտի օրինակ նշեմ, որ աշխատանքային վեճ է եղել աշխատանքային իրավունքների հետ կապված, որը տևել է մոտ 4 եւ ավելի տարիներ,
Եվ ընդհանրացիկ վարույթով անձը դիմել է, դա առաջին աճանում քնվող գործ է եղել, եւ անձը ընդհանրացիկ վարույթով դիմել է մեկ այլ դատարան, առաջին աճանի դատարան, արդեն բարձրաձայնելով ոչ թե գործի ըստ էության, հա, խնդիրը, այլ միայն ողջամիտ ժամկետների չպահպանման հարցը։ Եվ դատարանը ընդունել է վարույթ արդյունքում արձանագրել ողջամիտ ժամկետների խախտում։ Հետաքրքրական այն առումով, որ դատարանը իր դատական ակտը այսպես հիմնավորել է դատարանի մատչելիության իրավունքը չխախտելու տեսանկյունից, այսինքն երբ դիմում է անձը եւ access to court դատարանի մատչելիությունը պետք է ապահովի, արդյունավետ միջոց պետք է տրամադրվի անձին, եւ հիմք ընդունելով եվրոպական դատարանի ողջամիտ ժամկետների հետ կապված չափորոշիչները, այսինքն այլ գործերի, այլ փաստական հանգամանքներով համադրելի գործերը քննարկելով, կայացրել է այսպես որոշում, որ կոնկրետ ընթացիկ գործով, մեկ այլ դատարանում քնվող գործով ողջամիտ ժամկետները խախտված են։ Հիմա այստեղ հարցը հետևյալն է, մենք ոնց ենք դիտարկել, հա, խնդիրը, էլի կոնկրետ դատական ակտին չանադառնալով դիտարկել ենք հետևյալ տեսանկյունից, որ սա անձին հնարավորություն է տալիս պահանջելու փոխհատուցում։ Մենք քաղաքացիական օրենսդրությամբ ունենք, եթե իրավունքներն են խախտվել կոնվենցիոն այդ մարդար դատականության, անձը կարող է պահանջել փոխհատուցում։ Բայց այստեղ խնդիրը հենց նա է, որ հիմնական վարույթը, այսինքն որը դեռևս շարունակվում է, 4 տարին արդեն իսկ տևած վարույթը շարունակվում է, եւ մեծ հաշվով այդ ողջամիտ ժամկետի խախտման կանխարգելում, շարունակականության կանխարգելում տեղի չի ունենում։ Նույն տրամաբանությամբ կարծես թե եւ դատական ակտերի բողոքարկումը եւ կարգապահական վարույթները իրենք պոստֆակտում այսպես արձագանքման կարգուցակարգեր են, բայց ոչ կանխարգելիչ։ Եվ այս առումով նաև մեզ համար արդեն ազդակեր, որ սահմանադրական դատանի առջև այդ հարցը բարձրացնենք, որ արդար դատականության իրավունքը չի պահպանվում այնքանով, որքանով որ նման դեպքերին հակազդելու եւ կանխարգելելու այսպես կոչված արագացնող կամ կանխարգելիչ միջոցներ մեր օրենսդրությունը չի նախատեսում։ Մի կարևոր բան, որ նաև սահմանադրական դատարանի դիմումում ենք նշել, դատական օրենսգիրքը նախատեսում է ողջամիտ ժամկետների հետ կապված այսպես այն հանգամանքները, գործոնները, որոնք պետք է հաշվի առնվեն, եւ այդ գործոնների մեջ կա նաև բարձրագույն դատական խորհրդի կողմից իրավասությունը եւ ըստ էության սահմանման անհրաժեշտությունը արդեն օրենսգիրքը նշել, կոնկրետ գործերի միջին տևողության ուղենիշներ սահմանելու առումով։ Համենայն դեպս սահմանադրական դատարան ներկայացված դիմումի ուսումնասիրության ժամանակ եւ դատարանի որոշման կայացման ժամանակ այդ չափորոշիչները սահմանված չեն եղել։ Այսինքն այն հիմքը, նյութական հիմքը, որ փաստական հանգամանքների գործի բարդության, բնույթի համադրությամբ ի վերջո հասկանալի կանխատեսելի կլինի, թե որն է կոնկրետ գործով այն միջին, հա, ողջամիտ տևողությունը, մենք այդ առումով կարծես թե հաստատի հիմքը չունենք։ Մի կարևոր բանն էլ ընդգծեմ եւ այնուհետեւ նաեւ միգուցե քննարկման ընթացքում ավելի կմանրամասնենք։ Սահմանադրական դատարանը թեև հակասահմանադրական դրույթ որպես այդպեսին չի ճանաչել, եւ մեծ հաշվով մենք նաեւ բարձրաձայնել ենք օրենսդրական մեխանիզմների բացակայության խնդիրը, դրանց համապատասխանությունը սահմանադրությանը, բայց երկու կարևոր ընդգծում է արել, որ թե ԲԴԽ-ի տարեկան հաղորդումը, թե Հայաստանի դեմ կայացված միջազգային վճիռները այդուհանդերձ վկայում է, որ ողջամիտ ժամկետների կենսագործման առումով կա խնդիր։ Երկրորդը դիտարկել է սահմանադրական դատարանը, որ կասկածից վեր է, որ պետությունն է կրում պարտականությունը ապահովելու այդ իրավունքը, ստեղծելու նախադրյալն է թե կանխարգելման առումով, թե նաև հետագա արձագանքի։ Եվ դա վերաբերում է եւ կազմակերպական հարցերին, դատարանակազմական, թե նաեւ վարութային եւ միջոցներ սահմանելու։ Բայց միևնույն ժամանակ ասել է, որ սա ոչ թե սահմանադրական դատարանի այսպես լուծելու հարցն է, լուծումներ տալու, այլ գտնվում է պետության հայեցողության եւ տվյալ դեպքում օրենսդրի հայեցողության տիրույթում քննարկելու եւ հասկանալու, թե ի վերջո ինչ մեխանիզմներ պետք է ներդրվեն, որոնք մեկ համարժեք կարձագանքեն եւ կհասցեակեն այն խնդիրները, որոնք որ մենք ունենք կոնկրետ դատական համակարգում եւ ձգձգումների պատճառները,
եւ մեծ հաշվով նաեւ կապահովեն այս ին նշած դեպքերում որոշակի այսպես արդյունավետ միջոցներ, այլ ոչ փակուղային իրավիճակներ, որոնք որ վստահաբար եվրոպական դատարանում քննվելու դեպքում կարձնագրեն հերթական խախտումը 6-րդ հոդվածին։ Շատ լավ, շնորհակալություն։ Մինչ օրենսդրական բացերին անցնելը, պարոն Թումանյան, որպես փաստաբան, խնդրում եմ ներկայացրեք ձեր դիրքորոշումը, տարիներ շարունակ ձեր պրակտիկան ինչ է ցույց տալիս, ինչով է պայմանավորված, թե եւ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչը նշեց, որ հիմնականում, այսպես հիմնավորումը դատարաններից անհրաբեռնվածությունն է նշվում, դուք որպես փաստաբան ինչ պատճառը հետևանքային կապ եք տեսնում, եւ խնդրի մասին բարձրաձայնվում է տարիներ շարունակ, շարունակում է դեռ արկախված մնալ, ինչու՞ ինչու չի կարողանում դատական համակարգի գործունեությունը կազմակերպել այնպես, որ կարողանա ժամանակին քննել մարդու իրավունքների պաշտպանության հարցերը, խնդրեմ։ Շնորհակալություն քննարկումը կազմակերպելու համար։ Ես ասեմ, որ պրակտիկայի առումով այնինչ ներկայացվեց օմբուդսմանի գրասենյակից, համանրական դատարանի որոշումը նաև հարակ հարցրեցի ծանոթանամ, այդ հարցերը, որը բարձրացվել է, իհարկե շատ կարևոր են, դրան վերաբերյալ նաև եվրոպական դատարանը մի շարք եզրահանգումներ է կատարել, նաև Հայաստանի վերաբերյալ գործերը քննելիս։ Ես ասեմ, որ գոյություն ունի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ այս ձգձգումների։ Մինչև դրանց ասելը ասեմ, որ զարգացած դատական համակարգեր ունեցող երկրներում անգամ այս երկարատև քննությունը խնդիր է, եւ սրա լուծումները դեռևս վերջնականորեն երկրները չեն գտել, որ արագ-արագ քննությունը կատարեն։ Օբյեկտիվ պատճառների մեջ գործերի ծավալն, որ գործերի ծավալը այնքան է, եւ իրավունքի մրցակցության, իրավունքի պաշտպանության տեսակետից դատարանները այլ ընտրանք չունեն, քան որոշակի ժամկետ տալու, օրինակ մեկ գործով մի ապացույց ներկայացում, հաջորդ նախնական դատական նիստի մյուս ապացույցը, այդպես կարող է յուրաքանչյուր ապացույցի ծանոթանալու, դրան հակափաստարկներ ներկայացնելու, դրա վերաբերյալ դիրքորոշումներ հայտնելու համար դատարանը այլ ընտրանք չունի, քան ժամկետ տրամադրել։ Իսկ սուբյեկտիվ պատճառների մեջ նաև կա դատավորներից մեծ խնդիր է դարձել Հայաստանի համար, դատավորներից շատերը, իհարկե ես չեմ հաշվել ինչքան, ես նկատի չունեմ գերակշիռ մասը, բայց շատերը կան, որ ներկայացված հայցադիմումները վերադարձնում են ձևական նկատառումներ, ամենաչնչին ձևական սխալներ գտնելով, պայմանական սխալներ գտնելով այդ հայցադիմումները վերադարձում են, դրանով ծանրաբեռնում եւ դատական համակարգը եւ իրենց վարույթները, ի վերջո հաշվարկը դատարանի ծանրաբեռնվածությունը ոչ թե ավարտած գործերով է հաշվարկվում ներերեցություն, ոչ թե գործերը հաշվարկվում է վճիռներով, այլ ավարտված գործերով, իսկ ավարտված գործերի մեջ մտնում է նաեւ հայցադիմումի վերադարձնելու որոշումներ, իսկ դրանով ապահովում են իրենց ծավալները, այսպես օրինակ դատավորները ընդունել են 100 այդ վարույթ եւ վերադարձրել են 50-ը, 150 գործով ծանրաբեռնված, եւ եթե ես չեմ սխալվում, համակարգը այն որ պետք է մակագրի այդ ծանրաբեռնվածությունից ելնելով նրանց պակաս համակարգը, այսինքն շահագրգռվածությունն են քիչ գործ, դա հնարավորություն է տալիս, որ շահագրգռվեն, որ քիչ գործ մակագրվի իրենց։ Այս տեխնիկական խնդիրը, որը եթե վերացնեն, որ վերադարձված գործը չի մտնում քնված եւ ավարտված գործերի մեջ ներդրություն, այս դեպքում ուրեմն նաեւ այդ խնդիրը կլուծվի։ Եթե ես չգիտեմ, ուսումնասիրություն կատարվել է օմբուդսմանի գրասենյակական բողոքներ ստացվել է այդ հայցադիմում վերադարձնելու հետ կապված, կարգապահական բարույթներ եղել են, որոնք շատ այնպես ուշադրություն չեն դարձրել, բայց այսօր լուրջ խնդիր է այդ խնդիրը։ Ասենք դա արդարադատությունից խուսափելու, արդարադատությունը իրականացնելու հրաժարվելու գործողություն։ Այսինքն վերահսկողություն որպես այդպեսին, պարոն Թումանյան, այս խնդրի առնչությամբ վերադարձնելը, հայցադիմումը վերադարձնելը պետք է լինի բացառիկ դեպքերում, այն դեպքերում, երբ դատարանը հնարավորություն չունենա նախնական դատական նիստի ժամանակ այդ հարցը, որը հայցադիմումում չի հասկացվել, այդ խնդիրը, որը հայցադիմումում չի հասկացվել,
դատական նիստին եթե հնարավորություն չունենա դա պարզելու, պետքա վերադարձնի, ասենք, չի հասկանում ով է ներկայացրել։ Օրինակ, ճիշտ է դատավարությունը դեպքեր նախատեսում են, բայց դատավարությունը չի նախատեսում, որ ֆորմալ, դա է միջազգային եվրոպական դատարանի նախադեպերով, մելուտություններով, Հայաստանի դեմ ընդ որում կայացրած վճիռներով ասում է, որ ձևական նկատառումներով չի կարող։ Այդ ձևական նկատառումը յուրաքանչյուր իրավաբան մյուս իրավաբանի կողմից կազմած փաստաթղթում կարող է գտնի եւ ինչի ոչ հիմնավորի, ասենք 20 էջով։ Դատավորներ կան, որ վճռից ծավալից մեծ ծավալով հայցադիմը վերադարձնելու որոշումներ են կայացնում։ Ամենապարզունակ պատճառաբանություններով սա ծառաբերնում ինչպես կարող է լուծվել։ Իհարկե շատ ձևեր կան դատավորների քանակի ավելացում եւ այլն, բայց ինքը վերջնական լուծումը չի տալու դատավորների ավելացում, որտեղ գործերի քանակը ավելանա։ Գործող փաստաբանները հավաստին կասեն, որ գործ կա, որ կարա 10 հայցադիմում 10 տարբեր պահանջներ ունենա, որտեղ նաեւ այդ ֆորմալնա բերել այդ վիճակի, որ մի քանի պահանջները պետք է փաստաբանը կամ կողմը հիմնավորի այդ մի քանի պահանջները ինչի է ներկայացնում մեկ հայցադիմում։ Այդ ավելի դժվար է, քան առանձին օրինակ 10 հայցադիմում ներկայացնել։ Ինչպես եք պատկերացնում այդ պատակայանը։ Այս պահին այդ պատկերացումներով նախ տեխնիկական հարցերը պետք է կարգավորվի, էլեկտրոնային արդարադատության, էլեկտրոնային ծանոթություններ եւ այլն դրանց ուղղությամբ աշխատվի եւ այդ տեխնիկական հանգամանքները, որոնք կարող է խանգարել կամ որոնք նպաստում են, որ դատավորը իր համար բարենպաստ վիճակ ստեղծի, գործերի քանակի ավելացում, արհեստական ավելացում, որպեսի բան չի։ Դուք տեսեք, եթե որևէ առնազգանուն հավաքի, որը դուք գիտեք դատարան ներկայացրել է, դուք եթե դատալեքսում հավաքեք, կտեսնեք քանի անգամ է այս ներկայացրել, որ վարույթ չի ընդունել ձևական նկատառումներով, եւ դրանից հետո ինչ որ վարույթներ, բան, որոշում է կարծես վարույթ ընդունելու, կամ ասենք դիդի, որ վաղը չեմ։ Արթումանյան, ներողություն եմ խնդրում, Արցախուց է գնալու ձևական վերադարձը, որը ունի մյուսը։ Այսինքն դեն տեխնիկական բաներ արվում է դատարան։ Ես ուզում եի հստակեցնել, այսինքն կա հստակ դատավորների ցանկ, եթե ուսումնասիրություն կատարվի, ովքեր ձեր նշած մեխանիզմ են օգտագործում, եւ հետաքրքիրը նաեւ այն հարցը, թե արդյոք կան դատավորներ, որոնց մոտ այդ ծանրաբեռնվածությունը շատ է, եւ դա ազդեցություն է ունենում նաեւ նրանց կայացրած վճիռների արդյունավետության վրա, այսինքն դատական ակտերը, երբ բեկանվում են, հա, այս սա օրինաչափություն է, ինչ կասեք այս առումով։ Դատական ակտերի բեկանումը իմ կարծիքով օբյեկտիվ տեսակետից չի կարելի կապել ծառաբեռնվածություն առաջացնելու, որովհետև եթե բեկանելու դատական ակտը, պետք է բեկանվի քննության առարկա դարձվից սխալը եւ որոշում կայացվի։ Բայց ուրիշ բան կարա բնի վերակնիչ դատարանում եղած գործերը, որոնք կամ վերադարձնելու առումով, դրա դու կարող ես հասարակական կազմակերպությունների մոնիտորինգ կազմակերպել, մոնիտորինգ իրականացնել եւ իրական պարզել, թե ո՞ր դատավորներն են հաճախ վերադարձնում, վերակնիչ դատարանը բեկանում վերադարձման վերաբերյալ որոշումներ։ Դրանք կան, ես բնականաբար պրակտիկայում մեր գրասենյակը ունի դատավորների անուն, որ գիտենք, որ ես ինչի մակագրվեց, ես ինչ անեմ մակագրվեց, պետք է վերադարձնի, օրինակ։ Ինք պատճառ կգտնի։ Ես նորից եմ գրում, յուրաքանչյուր իրավաբանի կազմած փաստաթուղթը մյուս իրավաբանի կողմից կարա տասնյակ սխալներ գտնի, տասնյակ բեկանաբանություններով ու կարդացողի համար նույնիսկ լուրջ հիմնավորումներով։ Բոլոր դատարաններում այդպիսի դատավորներ կա, այդպիսի դատավորներ կա։ Դրանք նորից եմ կրկնում, տեխնիկական ձևով լուծում, եթե վերադարձները չհաշվի ավարտած գործերի մեջ, շատ արագ կընդունեն վարույթ ու կքննեն։ Այդ խնդիրը կկարգավորվի։ Դատավորների քանակը ավելացնելու միջոցով կարող է խնդիրը կարգավորվել։ Էլեկտրոնային արդարադատություն, բայց եթե օրենքում գրվի, որ պետք է քննվի օրինակ 2 ամսում, դա չի լուծվի կամ 3 ամսում։ Աշխատանքային վեճերի վերաբերյալ ժամկետն է նշված, 2 ամսում ժամկետում պետք է ավարտի։ Բայց աշխատանքային որևէ վեճ 2 ամսյա ժամկետում չի ավարտում։ Ինչի՞ չի ավարտում, որովհետև նույն ընթացակարգով է։
նույն 14 օրյա ժամկետը տրամադրվում է պատասխանի, նույն եթե հանկարծ գործատուն որոշման աշխատանքի ազատելու օրինակ հիմքերը չի տրամադրում սահմանված ժամկետում, մի հատ հարկադիր, մի հատ տուգանք եւ այն հետեւամ արդեն 4 ամիս։ Եթե հանկարծ մի հատ պատճառ հիմնավոր պատճառով դատական նիստը հետաձգվում է, դատական նիստը տեղավորելու համար դատավոր պետքա ժամկետ տեղ ունենա իր ժամկետի մեջ։ Այնպես չէ, որ դատավորները ամեն օր նիստ են անում։ Դատական ակտերը գրելու համար պետքա ունենան ժամկետ, օրինակ շաբաթվա մի քանի օրը նիստ են, մի քանի օրը դատական ակտերի կազմ։ Աշխատակազմերում պետքա փոփոխություն արվի եւ ավելացվի օգնականների կամ գործավարների կամ ես չգիտեմ փորձագետների, որ փորձագետները օգնեն նախագծեր կազմեն։ Փորձեցին նախագծերը կազմելու հնարավորությունը տալ կողմերին, որ առաջարկեն դատավորի համար հեշտ լինի, բայց դա չիրագործվող, չստացվող եւ չլինող, ասենք ասած, մեխանիզմ է, որովհետեւ մեր ունենք նաեւ մտածողության բարդույթ, որ եթե ես ներկայացնեմ նախագիծ, այն մեկը չներկայացնի, դատավորը կընդունի իմ նախագիծը, որովհետև քիչ չարչարվի նախագիծ գրել։ Այսինքն այդպեսի բարդույթ էլ կա մտածողության, դրա համար ոչ մեկ չի ներկայացնում, որ ասենք ասած շարից հեռու տալբերակով հանկարծ Իրանը վատ հիմնավորված եղնի, ինքը ավելի լավ հիմնավորումն է, այսինքն այդ մեխանիզմը չի աշխատում, ես չեմ տեսել մեկը նախագիծ։ Շատ լավ, պարոն Թումանյան, շնորհակալություն, պարոն Դադունց, այստեղ երբ Տիկին Փիրումյանը եւ պարոն Թումանյանը ներկայացրեցին, հա, խնդիրների այդ փունջը պատճառը հետևանքային կապի արդարադատության նախարարությունը ինչ քայլեր է մինչ այս պահը ձեռնարկել եւ ինչ քայլեր է նախատեսում եւ հետաքրքիր է նաեւ համալրական դատանի որոշումը ինչ ազդակ կարող է լինել հետագա քայլերի համար, խնդրեմ։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորին, շնորհակալություն նման հետաքրքիր թեմա բարձրացնելու համար։ Իրականում իրոք այս թեման, որը ունի բազում եւ արմատական խնդիրներ եւ բացասական հետեւանքներ, կարելի ասել շատ ցավոտ թեմա է եւ մեր հարգելի գործընկերների կողմից բարձրացված թե հարցերը, թե դիտարկումները իրոք շատ կարեւոր էին։ Ես ուզում եմ մի քանի այսպես չգիտեմ նկատառում, հա, անել մինչեւ կոնկրետ քայլերին անդրադառնալը։ Նախ կարծում եմ մենք պետք է հասկանանք ինչ ենք նկատի ունենում անհիմն ձգձգում ասելով, որովհետև ինչքան էլ բնականաբար, հա, նպատակը կարող է այլ լինել, բայց յուրաքանչյուր, չգիտեմ, գործի հետաձգման հիմքում դրվում է որոշակի իրավական կամ հաստական հիմք։ Այստեղ միգուցե, չգիտեմ, ինչ որ ուսումնասիրություն է արվել կամ մոնիտորինգ է արվել Տիկին Փիրումյանի նշած գործերում, թե տվյալ գործերի հետաձգման, ձգձգման հիմքում ինչ իրավական կամ հաստական հիմքեր են տրվել եւ որքանով են հետաքրքիր այդ իրավական հիմքերը, իրավական եւ հիմնավոր, հա, տալ այլ, այսինքն հենց այդ հիմքերի ուսումնասիրությունից կարելի է ենթադրել հետաձգումը, այսպես ասած, չակերտավոր անհիմն է, թե հիմնավոր է։ Մյուսը շատ կարևոր է իրոք նշել, որը նաև ես հանրական դատանի որոշումից է բխում եւ Տիկին Փիրումյանը նշեց, որ պետք է կանխել, առավել նպատակալմար է կանխել, այլ ոչ հասնել վերջին եւ մտածել փոխհատուցման մասին։ Որովհետեւ տեսեք, եթե ներդրվեն այնպիսի մեխանիզմներ, որոնք կարող են ինչ որ պատասխանատվության, նյութական պատասխանատվություն, հա, ենթադրել պետության եւ նաեւ դատավորի համար, ապա դա կարող է այլ անուղակի, հա, հետևանքներ ունենալ։ Հիմա դատավորի պաշտոնը այս մտահոգություններ, հա, եւ դրանք օբյեկտիվ մտահոգությունները, որ դատավորի պաշտոնը դարձել է ոչ այնքան գրավիչ, հաշվի առնելով գործերի ծանրաբեռնվածությունը, նրանց երաշխիքների ոչ այդքան բավարարվածությունը եւ եթե նման բացական, հա, լրացուցիչ հետևանքների ենթադրող մեխանիզմներ ներդրվեն, ապա դա էլ ավելի կարող է ոչ գրավիչ դարձնել դատավորի պաշտոնը։ Բայց կարծում եմ բոլորն էլ կարող են համաձայնել, որ այս խնդրի բուն պատճառը գալիս է դատավորների, հա, դատական համակարգի գերծանրաբեռնվածությունից։ Այսինքն եթե մենք փորձենք
data ունեի ծանրաբեռնվածությունը հասցնել գոնե միջինի, գեր ծանրաբեռնվածությունից հասցնել միջինի։ Արդեն մենք տեղ կունենանք ասելու, որ այո, պրակտիկայում նման գործերը կարող են լինել անհիմն ծկծկված։ Այսինքն, եթե մենք ունենանք որոշակի վիճակագրություն, հա, միջին կատարողական, որ այսինչ դատարանում այսպիսի գործերը միջինում քննվում են այսքան օրում, ապա դրանից արհեստական շեղումները արդեն կասկածի տեղի կարող են տալ։ Բայց ինչպես Տիկին Փյումյանը նշեց, եւ նաեւ սահմանադրական դատանի որոշման մեջ էլ այդ մասին ակնարկ կա, բարձրագույն դատական խորհրդի ցավոք սրտի դեռ չի կարողացել առանձնացնել գործերի քննության միջին ողնաշային ժամկետները, որոնք շատ կարևոր դեր կարող են խաղալ այս հարցը հասկանալու եւ գնահատելու համար։ Տեսեք, դատական օրենսգրքի վերջին փոփոխություններից հետո 2020 թվականի մարտին ներդրվեց դատավորների գործունեության գնահատման նոր այսպես համակարգ, եւ բարձրագույն դատական խորհուրդը սահմանեց դատավորների գործունեության գնահատման մեթոդաբանություն։ Այնտեղ մեթոդաբանությունում սահմանված է տարբեր չափանիշներ, թե ինչ չափանիշներով պետք է դատավորին գնահատել։ Եվ այդ չափանիշներից մեկն է դատավորի միջին կատարողականը, մյուս դատավորների հետ համատությամբ, եւ եւս մեկ այլ չափանիշ գնահատելու, թե արդյոք դատավորը պահպանում է իր գործերի քննության ողջամիտ ժամկետները։ Եվ ըստ այդմ էլ, հա, դատավորների գործունեության գնահատման հանձնաժողովը պետք է ուսումնասիրի դատավորների գործերը որոշակի քանակով եւ եզրակացություն տա, թե տվյալ դատավորի կողմից արդյոք ի համեմատություն այլ դատավորների, այլ գործերի պահպանվում են այդ ժամկետները, թե ոչ։ Եվ դատավորների գործունեության գնահատման հանձնաժողովի այդ եզրակացության արդյունքում, եթե ի հայտ կան կարգապահական պատասխանատվության հիմքեր, հա, եթե նման ակնհայտ հիմքեր լինեն, որ դատավորը ակնհայտորեն կոպի ձևով խախտում է ողջամիտ քննության ժամկետները, ապա դրանք կարող են հիմք հանդիսանալ դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու համար։ Բացի այդ, ինչպես գիտենք, որպես կանոն նաև ողջամիտ ժամկետում քննության սկզբունքի խախտումները արձանագրում է մարդու իրավունքների եվրոպական դատարանը, երբ որ գործը հասնում է մի հետ։ Եվ գրքին դատական օրենսգրքի բարեփոխումներով սահմանվել է 5 դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու, այն դեպքում, երբ վարույթ հարուցող մարմինը ուսումնասիրելով օրինակ միեդի վճիռները հայտնաբերում է այնտեղ արձանագրումներ, որ այսինչ գործերով, հա, տեղի են ունեցել օրինակ ողջամիտ ժամկետի սկզբունքի խախտումներ, կոնվենցիոն խախտումներ, սա էլ կարող է հիմք հանդիսանալ դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցել։ Սա կարծես հետևանքներ վերացնելու երկրորդական քայլ է, բայց ինչ պետք է անել այդ ծանրաբեռնվածությունը հետևացնելու համար։ Պարոն Թումանյանը մի քանի քայլ նշեց, օրինակ նշեց, որի ուղղությամբ նաև պետությունը աշխատում է։ Մեկը վերաբերում է էլեկտրոնային արտադրության գործիքների ներդրման։ Անցած տարվա մայիսից արդեն գործում է էլեկտրոնային վճարման կարգադրությունների համակարգը, որը շատ արդյունավետ կիրառվում է, եւ բազմաթիվ գործեր արդեն էլեկտրոնային եղանակով, խոսքը վճարման կարգադրությունների մասին, ներկայացվում են դատարան առանց թղթաբանության, եւ դատարանն էլ էլեկտրոնային համակարգի միջոցով կարողանում է գեներացնել էլեկտրոնային, ուրեմն, վճարման կարգադրություն արձակելու վերաբերյալ որոշումներ։ Վճարման կարգադրությունները արձակում էլեկտրոնային եղանակով։ Սա մի քանի անգամ արագացնում է դատավորի աշխատանքը։ Բացի այդ, դեռևս 2018 թվականին քաղաքացիական դատավարության օրենսգրքով ներդրվեց պարզեցված վարույթի ինստիտուտը, եւ դա հետագայում 2019 թվականին վերամշակվեց ավելի արդյունավետ կերպով, որի արդյունքում գումարի բռնագանձման գործերը հնարավոր է քննել շատ ավելի կարճ ժամկետներում եւ ավելի արագ եղանակով, պարզ եղանակով, եւ կատարված ուսումնասիրությունները նաեւ հարցում է ցույց են տալիս, որ դատավորների շրջանում գոհունակություն կա այս վարույթի առնչությամբ։ Դրանք ավելի շատ բանկային համակարգի հետ կապված։ Այո, քանի որ եւ ուսումնասիրությունները եւ նաեւ արձակում դատական խորհրդի հաղորդումը ցույց են տալիս, որ եթե չեմ սխալվում, մոտ 80% դատական գործերի ծանրաբեռնվածության կազմում են գումարի բռնագանձման վերաբերյալ գործերը։ Դե պատկերացրեք, ինչ մեծ քանակ է, եւ դատավորի միջին ծանրաբեռնվածությունը մեկ դատավորի
1000-ից ավելի է գործը, տիկին պրեմիան կարծես նշեց 1300 եւ ավելի, եւ դրանից մոտ 1000-ը կազմում է մարի բռնականացման գործերը։ Այսինքն, եթե քալեր ներերություն, եթե մենք քալեր ենք ձեռնարկում, Պարոնտատուս չի լսվում ձեր ձայնը, խնդրեմ փոփոխություն։ Եթե մենք քայլեր ենք ձեռնարկում գումարի բռնականացման վերաբերյալ գործերը արագ քննելու ուղղությամբ, ներդրում ենք էլեկտրոնային վարույթներ, ապա արդյունքում սա կարող է հանգեցնել ցանաբերմացության նվազեցման։ Եվ ներկայումս նաև քայլեր են ձեռնարկվում հենց այդ պարզեցված վարույթները թվայնացնելու ուղղությամբ, որը հաջորդ քայլն է։ Այսինքն ունենք էլեկտրոնային ճաման կարգադրություններ, ապագայում առաջիկա մեկ տարվա ընթացքում նաև ակնկալվում է, որ պարզեցված վարույթները քաղաքացական դատավարությունում ևս հնարավոր կլինի և սկսել և քննել էլեկտրոնային եղանակ։ Դատավորների թվականակի ավելացման հետ կապված կառավարությունը բարձրագույն դատական խորհրդի հետ քննարկումների մեջ չգտնվում և իհարկե կորոնավիրուսի եւ նաեւ պատերազմի հետևանքով այս գործընթացը որոշակիորեն դանդաղացվեց եւ կասեցվեց, սակայն կարծես կան որոշակի նախադրյալներ մի շարք ցաններում նոր հաստիքներ ավելացնելու ուղղությամբ, խոսքը վերաբերում է սնանկության դատարանին, վերաքննիչ քաղաքացական եւ վերաքննիչ վարչական դատարաններում նոր կազմերի ավելացմանը։ Այսինքն այս դատարաններում է, որ ծանրաբեռնվածությունը շատ է, սակայն ռեսուրսի խնդիր ունենք դատավորների։ Բոլոր կարելի ասել բոլոր ացաններում կա, սակայն հատկապես սնանկության դատարանը եւ վերաքննիչ դատարանները այդ խնդիր ունեն, նաեւ պրակտիկ մասնագետներն հենց դրա մասին կփաստեն, խոսքը հատկապես վերաբերում է վարչական վերաքննիչ դատարանին, որտեղ դատական իստերը կարող են նույնիսկ նշանակվել 1 տարվա կտրվածքով այսպես։ Բացի այդ, նաև դատարանների նեղ մասնագիտացումը ևս կարող է որոշակիորեն օգնել այս հարցին, որովհետև երբ որ որոշակի գործեր կենտրոնացվում են կոնկրետ ավելի նեղ մասնագիտացված դատարաններում, ապա մյուս դատավորների արդեն ցանրաբեռնվածությունը բաշխվում է բոլորի միջև, այսինքն պատկերացրեք, եթե մենք վերցնում ենք օրինակ քրական գործեր քնող դատավորներից հակակոռուպցիոն գործերը եւ դա սկսում է քննել նոր հակակոռուպցիոն դատարանը, ապա այդ բոլոր գործերը, որոնք վերցնում է մյուս դատավորներից, բնականաբար իրենց այդքան չափով իրենց գործերը կրճատվում։ Սա ևս մեկ քայլ է, որ կարող է օգնել։ Եվ այս առումով նշեմ, որ հակակոռուպցիոն դատարանում, որի փաթեթը ներկայումս գտնվում է նախագահի ստորագրմանը, ներկայացվել է նախագահի ստորագրմանը, շուրջ 15 հոգի առաջին այցելանում, 15 դատավոր առաջին այցելանում, 6-ական դատավորներ վերաքննիչ քաղաքացիական և քրական դատարաններում և 2 դատավոր վճռաբեկ քրական պալատում նախատեսվում է ավելացնել։ Սա այսինքն նոր հնարավորություն է լինելու այդ ծառայաբերվածությունը վերաբաշխելու համար։ Բացի այդ, նաև կառավարությունը մեկ այլ օրենսդրական նախաձեռնություն ուներ, որը ընդունվեց, սակայն ներկայումս գտնվում է սանդրական դատարանի քննության փուլում, դա միջդատական քրեական վարույթի գործեր քննող դատավորների առանձնացման վերաբերյալ նախագիծն էր, այսպես կոչված ենթամասնագիտացումների վերաբերյալ, որով նախատեսվում էր շուրջ 17 նոր հաստիկ ավելացնել քրեական գործեր քննող դատավորների։ Այսպիսի քայլեր իհարկե արվել են եւ արվում են, որոշ քայլեր, ինչպես նշեցի, դեռևս ոչ թե փակուղային, սակայն այսպես սպասողական վիճակում են գտնվում եւ հուսով ենք լավ լուծում կստանան, բայց սրանք լուծումներ են, որ կարող են օգնել։ Այլ լուծումների մասին ինձ կարող եմ խոսել, 2 օր առաջ ընդունվեց վարչական դատավարությունում գրավոր ընթացակարգի ներդրման վերաբերյալ նախագիծը, որով նախատեսվում է վարչական մի շարք իրավախախտումների վերաբերյալ գործերով քննությունը վարչական դատարանում եւ նաեւ վարչական վերաքննիչ դատարանում իրականացնել գրավոր ընթացակարգով, արդյունքում դատավորները ստիպված չեն լինի նման մանր գործերի համար, խոսքը վերաբերում է հիմնականում ճանապարհային ոստիկանության ակտերի վիճարկմանը։
նման բաներ գործերի համար դատական նիստեր հրավիրել եւ բնականաբար շատ արագ կարող են իրենք այս գործերը այսպես չակերտավոր մաքրել։ Վճռաբեկ դատարանում վարչական գործերով անցած տարի ներդրվեց եւս գրավոր ընթացակարգ, վերանայվեցին պետական դուրքերը, այս մասով իհարկե կարող են հակառակ կարծիքներ լինել, սակայն այս ծառաբեռնվածության մեծացման պատճառներից մեկը նաեւ ակնհայտ անհիմն հայցադիմների ներկայացումն է դատարան, որով դատարաններ ծառաբեռնվում են, եւ ակնկալվում է, որ պետական դուրքերի վերանայման արդյունքում նման ակնհայտ հայցերի քանակը կարող է կրճատվել։ Բայց ներողություն եմ խնդրում, պետական դուրքերի բարձրացման արդյունքում նաեւ սա օբյեկտիվ պետք է համարենք, որ անհասանելի կլինեն նաեւ դատարանները ինչ որ չափով։ Այս մասով քննարկումներ եղել են, հիմնավորումներ կան եւ նախագծում եւ կառավարությունը ազգային ժողովում քննարկումներ եղել են եւ կոնսենսուսային տարբերակով ընդունվել է։ Իհարկե մենք ի թեմայից շեղվում ենք, սակայն այդ դուրքերի վերանայման հիմքում դրված է եղել սոցիալ-տնտեսական ցուցանիշների վերանայումը շուրջ 20 տարիների ընթացքում եւ համապատասխանեցում է արվել։ Բայց սա կարծում եմ լրիվ առանձին քննարկման թեմա է։ Առանձին քննարկման առարկա է ամեն դեպքում, քանի որ դուք դիտարկում եք որպես այսպես խթանող, հա, կամ մեխանիզմ, եթե այսպես որակենք, մյուս կողմից էլ անհասանելի է դառնում, բայց իսկապես այլ թեմա է, ուն մեջ է կենտրոնանում։ Ամեն դեպքում ինչու է հարցը բարձրացրեցի, որովհետև դրական միտում կար։ Ճանապարհային ոստիկանության ակտերի դեպքում, եթե չեմ սխալվում, անցած տարի ներդրվեց պարտադիր վարչական բողոքարկում եւ նաեւ պետական դուրս սահմանվեց եւ արդյունքում մի քանի անգամ նվազել է ուրեմն վարչական ակտերի բողոքարկումները դատարան վարչական դատարանում, իսկ սա ուղղակիորեն ազդում է դատարանի ծառայության թեթևացման վրա եւ եւս մեկ օրենսդրական նախաձեռնություն, որը հիմա քննարկման փուլում է, հիմա տեխնիկական լուծումներն ենք արդեն մտածում, դա դատարանների դատանի վրայից կատարողական թեր տալու այդ պարտականությունը համելու է վերաբերում, եւ ուսումնասիրությունը ցույց են տվել, որ մեկ գործով կատարողական թեր տալը իրենց մի քանի ժամանակից աշխատանք է ենթադրում, եւ պատկերացրեք հազարավոր գործերով կատարողական թեր տալը, եթե հաշվում ենք տարեկան կտրվածքով, քանի օր է, հա, պահանջում դատավորից դա իրականացնելու, իսկ այդ օրերը նա կարող է օգտագործել գործեր քննելու համար։ Այդ օրենսդրական նախաձեռնությունը կա եւ տեխնիկական լուծումները արդեն հստակեցնելուց հետո կարող են օրենսդրական նախաձեռնությունը արդեն առաջ գնալ եւ սա եւս կարող է օգտակար լինել այս խնդրի լուծման համար։ Իսկ ողջամիտ ժամկետում գործի դատական քննության խախտված իրավունքի վերականգնման օրենսդրական հնարավորությունը դիտարկվել է։ Տեսեք, ես ինչու դրա մասին խոսեցի, հա, հենց սկզբում, որ կարծում եմ առաջնահերթ պետք է փորձենք կանխարգելել, այսինքն գալ այնպիսի մի իրավիճակի, երբ օբյեկտիվորեն հնարավոր է ապահովել միջին ծառայաբեռնվածություն եւ իրոք հնարավոր կլինի այնպիսի պայմաններ նախատեսել, որ ձգձգումները լինեն միայն սուբյեկտիվ պատճառներ եւ նոր միայն դրա մասին մտածել, եւ նոր միայն մտածել կոնկրետ ավելի խիստ, հա, փոխհատուցման եւ պատասխանատվության միջոցների մասին, որովհետեւ քանի դեռ մենք չենք լուծել այդ օբյեկտիվ, հա, ծառայաբեռնվածության հարցը, մենք միշտ բախվել ենք այդ խնդրի առաջ, արդյոք այդ ձգձգումը իրոք անհիմն է եղել, թե ոչ, սուբյեկտիվ է եղել, թե օբյեկտիվ։ Ամեն դեպքում կցանկանայի մի քանի նաեւ թվային արդյունքեր ներկայացնել մեր ուսումնասիրությունների արդյունքում, ցույց է տվել, որ քաղաքացական գործերով հատկապես ծառայաբեռնվածության նվազում է նկատվել։ Օրինակ 2019-ից 2020 թվականներին շուրջ 73,000 գործեր, չավարտված գործեր փոխանցվել են 2019 թվականից 2020 թվականին։ 2020 թվականից 45 մոտ 45,000 գործ է փոխանցվել 21 թվական չավարտված եւ չքննված։ Այսինքն այստեղ տեղի ունեցել 17% նվազում դատարանի ծառայաբեռնվածության, որը կարծում եմ այդքան էլ վատ ցուցանիշ չէ։ Եվ եթե կարելի է կապված նաեւ գործի քննության հա ժամկետների հետ, պարոն Թումանյանը դրա մասին նշեց, որ նույնի զարգացած երկրներում այս խնդիրը առկա է։ Այստեղ տվյալներ կան, որոնք համաշխարհային բանկն է ներկայացրել իր doing business ուրեմն հաշվետվությունում, խոսքի իհարկե վերաբերում է առևտրային վեճերի քննությանը,
միգուցե որոշակի որոշ դեպքերում այս թվերը կարող են շեղվել իրականությունից, բայց Հայաստանի համար, հա, միջին ժամկետները ցուցանիշը, որպես միջին ցուցանիշ նշված է 570 օրը, հա, մեկ առաքտրային վեճը քննելու։ Եվ եթե մյուս երկրներն ենք նայում, եվրոպական, այստեղ տեսնում ենք, որ տարբերություն շատ չէ։ Օրինակ Գերմանիայում 500 օր է, Իռլանդիայում 650, Իտալիայում 1120 իսկ Նիդերլանդերում 514, Լեհաստան 685 եւ այլն։ Այս թվերը հասանելի են, կարող եք նայել եւ այստեղ կարող ենք իրոք տեսնել, որ այս խնդիրը այլ երկրներում էլ է արկա, բայց իհարկե մյուս երկրներում կան լուծումներ, որոնք օգնում են դա ավելի հեշտ հաղթարելու, հատկապես էլեկտրոնային գործիքների եւ էլեկտրոնային արտադրության մասով, բայց մենք էլ կարծում ենք կարող ենք արդեն ասել, որ գնում ենք, փորձում ենք գնալ նաեւ այդ ճանապարհ։ Շնորհակալություն, իհարկե պետք է նաև դիտարկել, թե ողջամիտ այդ ժամկետները որքանով են բխում ողջամիտ ծայրաբեռնվածությունից դատավորների։ Տիկին Փիրումյան, քանի որ հարց բարձրացվեց, թե արդյոք եղել է ուսումնասիրություն, որքանով են, հա, ինչի հիման վրա է նշվել, որ անհիմն ձգձգվում են, կա նման ուսումնասիրություն, օբյեկտիվ պատճառները, խնդրեմ, եւ դառնալ գործընկերներից հարցին, որը որ վերաբերում է թե կոնկրետ դատական նիստերի ձգձգումների, այսինքն դատական որոշումների հիմնավորվածությանը եւ քաղաքացիների ներկայացած գնահատականին, հա, այսինքն ի վերջո մտահոգությունը քաղաքացիներ եւ փաստաբանները ներկայացրել, եւ նաեւ պարոն Թումանյանի հարցադրմանը, թե արդյոք վերադարձնելու վարույթ չընդունելու որոշումները դիտարկում ենք անհատական մակարդակում ոչ, այսինքն անգամ նման բողոք ներկայացնելու դեպքում մենք իրավասուր չենք անդառնալու վերադարձնելու որոշման հիմնավորվածությանը, բայց այն ինչ որ նշեց պարոն Թումանյանը կապված դատաների ծառաբեռնվածության քանակական կողմը եւ դրա բովանդակային կողմը, այսինքն որակական կողմը, որ որոշ դեպքերում կարող են չհամընկներ, կարծում եմ դա արդեն կոնկրետ որոշումների հարթությունում չէ, այլ հենց այդ համակարգային մակարդակում է, այսինքն համակարգի գործարկման տեսանկյունից որքանով է ճիշտ արտացոլվում քանակական ցուցանիշը դատավորի կոնկրետ դատավորի ծառաբեռնվածության եւ դրա որակական կողմը կամ այն աշխատատարությունը, աշխատանքի ծավալը, որը ընկած է հիմքում, եւ դա կարող է իսկապես ազդակներ հասկանալու համար դատական գործերի պաշտպանության առումով մենք գործնականում այդ խնդիրը ոնց ենք լուծում, բայց անհատական կոնկրետ գործով քննարկելու, վերադարձնելու որոշման հետ կապված հարցերը իրավասության տիրույթում չէ։ Նույն դրամաբանությամբ ես համաձայն եմ, որ դատական նիստը ձգձգելու յուրաքանչյուր որոշում որոշակի առումով, թեկուզ ֆորմալ առումով, ամեն դեպքում պիտի դրա իրավական եւ փաստական կողմը պարունակի, բայց մեզ համար ազդակ էր առնվազն կոնկրետ այդ դեպքով, որ նշում եմ, որ 5-6 դատական նիստ իրար հետևից չեն կայացվել, այսինքն քաղաքացուն այլ ընկալման տեսանկյունից ի վերջո նաև սկզբում կա, դատարանը բացի անկախ լինելուց պետք է նաև երևա, եւ այդ արդարադատությունը քաղաքացու համար պիտի շոշափելի լինի, եթե նիստերը կայացվում են 3-6 ամիսը մեկ տևականությամբ եւ 5 նիստ իրար հաջորդող 5 նիստեր ձգձգվում են, այսինքն քաղաքացին առնվազն տարվա կտրվածքով, եթե ոչ ավելին, իր գործի վերաբերյալ թեկուզ ընթացիկ նիստի բովանդակային առումով չի մասնակցում։ Հետևաբար այստեղ նորից անհատական դիրույթում կամ կոնկրետ որոշումների դիրույթում չի, որ մենք փորձել ենք խնդիրը գտնել, մի դեպքում դա կարող է լինել հիմնավորված եւ յուրաքանչյուր օբյեկտիվ դիտորդի մոտ տպավորություն թողնի, որ իսկապես հիմնավորված են, որում պատճառը կարող է նույնը լինել, պատճառը կարող է լինել տարբեր, այսինքն մի դեպքում լինի միջնորդության հետ կապված հարցը, մեկ այլ դեպքում վարորդի մասնակցիչը ներկայանալը, բայց եթե ելի նայում ենք մենք եվրոպական դատային տրամաբանությամբ, անգամ այդ պարագայում, եթե անհատական կոնկրետ դեպքով մենք գտնենք արդարացումներ եւ հիմնավորումներ, բայց ի վերջո ունենանք արդյունքում մի իրավիճակ, երբ ընդհանուր տևողության առումով այդ ողջամտության սահմանները այլևս անցած են, եվրոպական դատարանը պարտականության չկատարումը կարդնագրի։ Դրա համար
թերևս անհատական կոնկրետ դեպքերով չենք դարձել, այլ հենց փորձել ենք հասկանալ նման իրավիճակներում կանխարգելման հետ կապված ինչ ի վերջո միջոցներ կան, այսինքն մեզ համար դա ազդակ է եղել խնդիրը դիտարկելու համակարգային տիրույթում։ Ես ուրախ եմ, որ ընդհանուր քննարկումը նաև այն ուղղությամբ էր մոտեցումների առումով ընդհանրական, որ խնդիրը կա, խնդիրը համակարգային է, և առավելապես պետք է մտածենք ոչ միայն այդ post-factum, հա, խախտումից, իրավունքի խախտումից հետո դրան արձագանքելու, դա կարգապահական վարույթի տեսքով կլինի կամ փոխհատուցման այդ մեխանիզմը, որը այս պահին էլ կա, նյութական փոխհատուցման մասին է խոսքը, այլ կանխարգելելու, բայց լուծումների առումով կարծում եմ այստեղ նաև քննարկման շարունակություններ ինձ համար ազդակ, որպես մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչ, որ դատաների ծանրաբեռնվածության գործոնը երբ դրվում է օրենսդրական նախաձեռնության, օրենսդրական փոփոխության հիմքում, պիտի անպայման հաշվի առնի երկու բան, որքանով են այդ լուծումները գործնականում իսկապես երաշխավորում ծանրաբեռնվածության թեթևացումը և հետևաբար նաև արդարադատության իրականացումը դրա բովանդակային կողմով, այսինքն որակական կողմը այստեղ չի տուժում, և մեծ հաշվով իսկապես որքանով է ծանրաբեռնվածության խնդիրը չդարձնելով գերխնդիր, լուծումները տրվում ի հաշիվ դատարանի մատչելիության իրավունքի սահմանափակումների։ Հարցեր, որոնք որ թերևս մեր բուն քննարկումից որոշակի առումով շեղում են և առանձին միգուցե քննարկման և բանավեճի առարկա են, բայց ուղղակի սահմանափակվեմ նշումով, որ մասնագիտացումների ենթամասնագիտացման հետ կապված նախագիծը, որը պարոն Դադունցը նշեց, և նաև պետական Տուրքի դրույքաչափերի հետ կապված նախագծերը մեր ուսումնասիրության և մտահոգության առարկա են եղել, դրա համար այսքանով կսահմանափակվեմ, ուղղակի սկզբունքային այսպես, որպես եզրահանգում, մենք դիտարկում ենք և առհասարակ օրենսդրական բոլոր փոփոխությունները, այդ թվում դատական համակարգին և արդարադատությանը վերաբերող, դիտարկելու ենք նախագծով հետապնդվող նպատակի, դրա լուծումների հետ պատճառահետևանքային կապի և մեծ հաշվով նաև դրանց բացասական հետևանքների, այսինքն իրավունքների միջամտության տեսանկյունից։ Սա որպես սկզբունք եմ ասում, իսկ կոնկրետ նախագծերի հետ կապված, որը դրանցից մեկը սահմանադրական դատարանում քննարկման առարկա է, մեր այսպես ընթացիկ ուշադրության ներքո են։ Շնորհակալություն, և որպես ամփոփում, հա, պարոն Թումանյան, սկսենք ձեզանից։ Արագ, շատ արագ անդրադառնալ, իհարկե ընդհանուր ներկայացվածների հետ հիմնականում համաձայն եմ, որ մեխանիզմները, պարոն Թումանյան, որոշակի մեխանիզմներ կարելի է ավելի մեխանիզմներն ավելի ձևական մասը հանել, օրինակ բարդ ընդունելու մասին որոշումը կարելի է օրինակ չուղարկել կողմին, ընդամենը ուղարկել տեղեկանք, ավելի կարճ, օրինակ էլի, չգիտեմ, նոր ուղարկում, բայց այն հանգամանք, ես կուզեմ ուղարկի անդրադառնամ ծանրաբեռնվածության նվազեցումը, ճիշտ է մեր թեման չի, բայց շատ կարևոր է, պետական Տուրքի բարձրացում, որ քիչ դատարան դիմեն, սա, սրանով ես խոստանում եմ, որ ապակ կունենանք եվրոպական դատարանում շատ արագ որոշում խախտման վերաբերյալ, որովհետև դատարանները բիզնես չեն, որ հաշվարկ կատարեն սոցիալ-տնտեսական մասով, պետք է մատչելիության տեսակետից դիտարկվի, իսկ որ ասում են կոնսենսուս, կա կոնսենսուս ոչ մի հարցով չի եղել, կոնսենսուս ներելը միայն կառավարությունը իր հետ կոնսենսուսով, դատական համակարգի վերաբերյալ, եթե դատավարությունում ավելացնեն, որ հայցադիումը չի կարող ներկայացնել, օրինակ գունավոր մազերով մարդիկ կամ պետք է սանրված լինեն նախապես, դա էլ կնվազեցնի։ Այդ էլ դրա վերաբերյալ էլ դատական համակարգը կարա կոնսենսուս, ինչքան շուտ քիչ գա, այնքան քիչ կաշխատեն, հարցը դրա մասին չի։ Այդ պետական Տուրքի այդ մակարդակը բարձրացնելով, ուժի մեջ, այդ օրենքը գործողության մեջ դնելով, դա արդեն խախտումներ կլինի։ Նորից եմ կրկնում, պետք է ուսումնասիրությունները կատարվեն ավելի խորքային, որակական առումով, ճիշտ է, որակական առումով դատական ակտի գնահատմանը շատ դժվար է, բայց գործերի ծանրաբեռնվածության առումով, վեցի կանոնն ինչ ասում, ասում պետք է ծանրաբեռնված լինի, կողմերի դատավարական վարքագիծ ներնի, ապահովություններից կախված լինի եւ այլն, իվան դրանք չթվարկի։ Բայց օրինակ ալիմենտի գործ, երբ որ մարդը ներկայացնում է իր համար ալիմենտի գործ, դրա ինչ կարևոր է, թե դա
5 տարի գործ քնի, դրա բարդությունն ինչու՞ է։ Մենք գործ ունենք, ընդամենը գործում 2 ապացույցով, 7 տարի քննել է գործ։ 2 ապացույց, 2 ապացույցին գնահատական տալու համար։ Դատավորը առավոտը շուտ գործի կա, դրան գնահատական կտա, դատական ակտը համակարգում կդրվի։ Դրա համար չարժե 3 տարի նիստ տալ։ Եվ իդե պարլամենտի պահանջով, քանի որ հիշատակեցիք, այս դեպքում այլ հարց է լինում, թե ինչպես այդ երեխան ապրում այդ ամբողջ ժամանակահատվածում, հա, մնում է բարոյական այդպես։ Գործեր կան, այնքան ձգվում են, այդ երեխան արդեն չափահաս է դա։ Ինքն իր ալիմենտն է հրաժարվում, որ չի ուզում ոչ մեկի ցանել, որ քնդի։ Կամ օրինակ ամուսնալուծությունների վերաբերյալ։ Եթե կողմը ուզում է ամուսնալուծվի, որ դատարանը 3 տարի նիստ տալի, կողմին ասելու է, որ ես ամուսնալուծությունը բանեմ, անում, մերժում եմ։ Մեկը պիտի բավարարի, չէ՞։ Այսինքն դա այն դատական ակտերից է, որը չբավարարելու հնարավորություն չկա։ Հոմարդուն զորող չեն ամուսնացնելու։ Այդ դեպքում ընդամենը մեկ ծանոցում ուղարկելով, որ այսպեսի վեճ կա, ձեր դիրքորոշումը ներկայացրեք ու ավարտի գրավոր ընթացակարգում։ Ինչ պարտադիրա գան, մեկը դատավարական տեսակետից կան պատճառաբանեն, թե ինչի են ամուսնալուծում։ Օրինակ, այդ սովետական ժամանակ էր ամուսնալուծության գործերով դատախազությունից մարդ էին կանչում դատավարական տեսակետից, որ ինքը վերահսկեր ամուսնալուծությունները։ Մեկը պետք է դա արի, այսինքն դա գրավոր ընթացակարգով, մեկ կես նախադասությունով տեղեկացնելու եւ մեկ էջի վրա որոշ վճիռ գրելուց դա օգնականներ կա։ Համենը դատավորը կստորանա։ Պետք չի դրա համար դատական նիստ հրավիրել։ Եվ այդպիսի եւ այդպիսի մի շարք դեպքեր։ Ժառանգության գործերի վերաբերյալ Քան Թումանյան, այսինքն, ահա, ժառանգության գործերի վերաբերյալ, եթե կողմերը հակափաստարկներ ունեն, ապացույցներ ունեն եւ այլն եւ այլն, վերջը պրակտիկայում ապացույցների տեսակներ կա, ապացուցման փաստեր կա, որոնք տարիներով չէ կարա այդ ապացույցները հավաքել։ Ինչ կա դա է։ Դրան գնահատելու համար երկար ժամանակ պետք չէ։ 4 անգամ նախնական դատական, 5 անգամ, ես չգիտեմ, հետաձգում, 6 անգամ դատաքննություն, սա արհեստական է, շատ արհեստական է։ Մարդ չեն հարցնում գործերը անեն, ձգձգում են, որ մյուսների մասով անեն։ Իսկ այն մյուսները, որոնք որ ֆորմալ կարելի է, նորից եմ ասում, ավարտել արագ, նրանց տեղը կարող են դնել մյուսներն ա։ Վերադարձնելը, վերադարձնելու վերաբերյալ օրենսդրական նախաձեռնությամբ, եթե ինձ հնարավորություն տրվի, այդ նախաձեռնությունը, այդ վերադարձնելը մի նախադասություն գրել, ծայրահեղ միջոց պետք է լինի, ծայրահեղ միջոց վերադարձնի, երբ որ դատավոր հնարավորություն չունի, դատական նիստի ներքին։ Ասենք դատարան մեկը հատի ա տվել բանկին, օրինակ, գրել ա, այսինչ բանկ վերջի տարը բանկի, այդ ասենք ենթադրենք, վերջ բանկի վերջի տարի հանգամանքը չի իմացել, որ փոխվել ա, ինքն իր իմանալով իր պայմանագրում այդ բառնը, այդ մասով վերադարձում, որ դու բանկի անունը լրիվ ճիշտ չես, օրինակ, դա արդարադատություն ա։ Դրանք հաբերում 4-4 էջի ներկայացնեն, մի հատ ուղարկեն, մի հատ դրա վերաբերյալ ուղղում, կամ եթե համաձայն չի վերաքնիչ, վերաքնիչն է մի հատ ծանրաբեռնվում, այդ վերաքնիչն իր օգնականներով, աշխատակազմով, այդ գործը քննում, ուղարկում, ասում է ճիշտ չես քննել, մի հատ բարության քննում, նշանակում է մի եկող տարի ու արդյունքում մի գործը ունենում ենք 3 գործ։ Ու հետո այդ 3 բազմապատկած, բազմապատկած ամեն դատավորի մոտ ունենում ենք 1000-ից ավելի գործ։ Այս շղթայի պատճառով փաստորեն ստացվում է ուշացած արդարադատություն, որ իսկապես մեր բնա, ես ուղղակի ասում եմ, որ պետական պաշտոնատար անձը, քանի որ ներկա, ովը մեզ կլսի, որ իման, մեր բնակցությունը չի ավելացել։ Արդարադատության ոլորտի նկատմամբ հատուկ սիրահարվածներ չկան, որ ասենք ուզենան դատարան դիմել։ Իրանք իրավունքը խախտվում է, որ դիմում են դատարան։ Ակնհայտ անիմնահաս, եթե որևէ մեկը գնահատվի դատական ախտերի ուսումնասիրություն կատարվի, 1%-ի վերաբերյալ դատարանը գնահատական տված չի լինի։ Ակնհայտ, ես 20 տարվա փաստաբան եմ, դեր դատական ախտ չեմ տեսել, որ դատավորը գրվի, որ ակնհայտ անիմնահաս, ակնհայտ անիմն։ Դրանք ուրիշ բան են, վեճի արդյունքում կարող առաջանա հիմնավորվածության կամ անիմն լինել, բայց ակնհայտ հայցերի վերաբերյալ ես դեռևս որևէ ախտ չեմ տեսել, որ դատարանը նման գնահատական։ Շատ լավ, շնորհակալություն Տիկին Փիրումյան, ձեզ եւս լսենք եւ այնուհետեւ խոսքը տրամադրենք պարոն Դադունցին որպես ամփոփում։
Շատ լավ, գործընկերներդ նշեցին գործերի բնույթի հետ կապված, նույն ալիմենտային պարտավորությունների կենսաթոշակի, հենց սրանք են գործերն են, կենսական նշանակություն ունեցող սոցիալական, հա, իրավունքների հետ կապված, աշխատանքային, նույն ալիմենտային երեխայի խնամակալության, որոնք որ եվրոպական դատանի ուշադրության առարկա եղել են, եւ հենց այդ ողջամտության ժամկետի գնահատման առումով դատանը սա հաշվի է առնում։ Այսինքն այստեղ էլի մեր համակարգում խնդրի լուծումը թերևս գալիս է այն հետևից, որ գործերի ողջամտության այդ միջին տևողության չափորոշիչների սահմանումը պետք է նաև իրավունքի բնույթը հաշվի առնի։ Ինչ վերաբերում է վարույթների հետ կապված, նշվեց նաև կատարողական վարույթի հատվածը կամ արտադատական, այսպես ողոքարկման մեխանիզմների հետ կապված մի մոտեցում, հա, որ կամ կոնկրետ դատարանի նկատմամբ, դատավորի նկատմամբ կարգապահական վարույթի հետ կապված հարցերը։ Եվրոպական դատան այդ ամենը ամբողջության մեջ է նայում, այսինքն անգամ եթե մենք քրեական վարույթի, քրեական գործի քննության դիտարկենք, այստեղ ժամկետների հոսքը ըստ եվրոպական դատանի ոչ թե մի դատական ատյանով է սահմանափակվում, այլ նույնիսկ հաշվարկվում է մինչ դատական վարույթի սկսած, ընդհանուր միջև ներառելով բոլոր դատական ատյանները եւ դատական ակտի կատարումը։ Այսինքն այստեղ եւս պիտի նաեւ դա այդ հանգամանքը հաշվի առնենք, որ եթե կոնկրետ փուլային առումով տալիս ենք լուծումներ, բայց համակարգում այդ ամբողջ արդարադատական օղակում ինչ որ խնդիր կա, այդուհանդերձ դա եւս պետության պարտավորությունը։ Լուծումների առումով միգուցե շատ քննարկելի հարցեր կան, միգուցե որոշ դեպքերում դրանք կարող են այսպես դիարժեր չլինել, բայց ամեն դեպքում դա պետության պարտավորության տեսանկյունից կարծես թե որպես արդարացում, որպես արդարացնող լուծում չի դիտարկվում։ Փաստաբան գործընկերոջս հետ եմ ուզում նաև համաձայնել պետական Թուրքիի հետ կապված նախագծի, էլի քանի որ թեման բուն թեման դատանի մաչելիությունը չի այդ առումով, բայց նշեմ, որ մեր դիտարկումները եւս հետողությամբ են նաեւ անդրադարձ կատարվել, որքանով են սոցիալ-տնտեսական ցուցանիշների համադրումը եւ նաեւ պետտուրքի գումարների այդչափ մեծացումը, որոշ դեպքերում այդտեղ 4-5 եւ ավելի անգամներ, որքանով են, որ մեծ հաշվով ոչ թե այդ հայցամոլության կամ անհայտ անհիմն հայցերի հոսքն են կրճատում, այլ անձի համար ուղղակի դառնում է այսպես ծանոթ թեթև անելու առարկա, օրինակ 5000 կամ 10000 տուգանքի պարագայում ինքը հասնի այդ արդարադատությանը, սկզբունքորեն հասնի արդարադատությանը, ոչ այնքան, հա, գումարի չափից ելնելով, որքան ընդհանուր առմամբ իր նկատմամբ կայացված ոչ իրավաչափ ակտը վիճարկելով, այլ բերի նաև հաշվի առնի ռիսկերը, որոնք որ ինքը կրում է պետ Թուրքի մասով, դրան գումարած նաև ժամկետների ձգձգումները եւ այլը։ Մյուս կողմից այսպես ուղղակի շատ հակիրճ, այսինքն կարող ենք ենթադրել, որ այդ բարեփոխումները, ինչպես նշեց պարոն Դադունցը, հա, որ կատարվել են, նաև ծանրաբեռնվածության նվազեցմանը պիտի որ նպաստեն, նաև արդյունավետության գործունեության ապահովմանը, դուք դա դրական քայլ չեք համարում, այսինքն դրանք ոչ թե քաղաքացու հոգուտ քաղաքացու են ամեն դեպքում կատարվում, այլ Նշվեցին շատ միջոցառումներ, այդ թվում էլեկտրոնային արդարադատության մասով կատարողական վարույթների հետ կապված, որոնք որ դիտարկ կարելի է դիտարկել հենց ծանրաբեռնվածության տեսանկյունից, որպես այսպես կանխարգելիչ եւ դրական զարգացումներ։ Ես երկու նախագծային լուծումներին թերևս անդրադարձա, որովհետեւ մեր մտահոգության առարկա են պետ Թուրքերի մասով, այո, կարծում ենք այստեղ գործնականում դատարանի մաչելիություն եւ այն բոլոր գործոնները, որոնք որ դրվել են նախագծի հիմնավորումներում, այսինքն ծանրաբեռնվածության թեթևացումը, դատական ակտերի եւ դատարաններին ծանրաբեռնել միայն, այսպես ասենք, հա, ենթադրյալ կամ ենթադրյալ հիմնավոր դիմումներով, դրանք հավասարակշռված են ըստ մեր դիտարկման, նաև հաշվի առնելով պետուրքերի ավելացման քանակը, որոնք մի քանի անգամ են գերազանցում, այստեղ անհամաչափության իրավունքի անհամաչափության խնդիրը մենք տեսել ենք եւ նաեւ հրապարակային այդ մասին եղել է անդրադարձ։ Մասնագիտացման առումով ենթամասնագիտացման նախագծի հետ կապված, քանի որ ինչպես պարոն Դադունցը նշել, սահմանադրական դատարանում քննարկման առարկա է, սա մեզ մոտ եւս ընթացիկ այսպես ուսումնասիրության եւ մտահոգության առարկա է։ Շնորհակալ եմ եւ պարոն Դադունց ձեր ամփոփիչ խոսքը հիմնված երկու մեր բանախոսների, հա, բարձրացած հարցերի ընդրամ։
Ինչ շնորհակալություն ես քննարկման համար եւ բանախոսներին իրենց դիտարկումների համար։ Իրականում այն բոլոր քայլերը, որոնք արվում են եւ որոնց մասին նշեցի, որոնք կարելի համարել բարեփոխումներ, դրանց վերաբերյալ կարծում եմ վերացական գնահատական չեն կարող տալ, քանի դեռ արդյունքների վերաբերյալ մոնիտորինգ մշտապես դիտարկում չեն կարել եւ դա առաջիկա քայլը կարող է լինել։ Կարճ անդրադառնալ պարոն Թումանյանի նշած հայցադիմում վերադարձնելու ինստիտուտին, որի խնդրի եւս մենք տեսել ենք եւ դրան անդրադարձ կա դատա իրավական բարեփոխումների ռազմավարությամբ եւ այս մասով ուսումնասիրություն են արվում, ինչպես կարելի այս մեխանիզմը վերցնել դատավորի վրայից եւ օրինակ տալ դատանի գրասենյակին եւ այս process-ը դառնալ, ինչպես պարոն Թումանյանը նշեց, ոչ թե առանձին գործ անելու պարտականություն կամ անհրաժեշտություն, այլ օրինակ, չգիտեմ, սխալները շտկելու սովորական ընթացակարգ։ Եվ քանի որ շեղվել ենք եւ եւս մեկ անգամ շեղվում եւ երևի ամփոփենք պետքերի մասով, այստեղ իհարկե դատանը չի կարող լինել բիզնես, դատարանը երբեք չի կարող ճակատավոր աշխատել շահույթով եւ իր ծախսերը հանել, դրա մասին խոսքը չկա եւ դա դրված էլ չի ինչ որ նախագծի որևէ կերպ հիմնավորումներում, սակայն եթե մենք ցանկանում ենք ունենալ նոր դատավորներ, դատավորների նոր կազմեր, նոր փորձագետներ կամ օգնականներ եւ համատաբար փորձել բարձրացնել նրանց վարչատրությունը, սոցիալական երաշխիքները, ապա այստեղ կարելի նաե մտածել որոշակի դրացուցիչ միջոցներ ներգրավման մասին։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ։ Համապատասխանում պետական տուրքեր ես բովանդակություն եմ ասում, անդրադարձ կատարված է ծախսերի եւ ստացված միջոցների միջեւ, ինչ բիզնեսին բնորոշ աշխարհի, այսինքն եթե ես պետքա այդ միջոցը ծախսեմ, նա միջոցը չստանամ, դա արդեն բիզնեսն աշխարհի, այսքանը, այդ եթե ուշադիր կարդա ներկայացված նախագծի հիմնավորումները կգտնեք այդ նախադասը։ Ես եթե կարելի նախագծի հիմնավորումը մենք ենք գրել, կարդալու կարող եք։ Դե ուշադիր նորից կարդա։ Դա պարոն Թումանյան այն իմաստով է, որ իմ նշած իմաստով է, այսինքն եթե հարցնանում եք, կա թե չկա դրա մասին։ Այդ իմաստը վերաբերյալ է։ Չէ, կա դա, բայց ձեր նշած բիզնես մտադրությամբ չի, այլ իմ ասած լրացուցիչ միջոցների հաշվին դատավորների երաշխիքները բարձրացնելու աշխատակազմին։ Այո, բայց ներերեցում եմ, ես հարկ եմ տալիս արդեն դրա համար։ Ես մի հատ եմ պետք աշխատավար տամ, որ լավ աշխատի։ Կարող ես արա։ Այդ ուրեմն պետք է մենք մեր աշխատավարձից բաժանենք քաղաքապետի համար, մարզպետի, վարչապետի, դատավորի, վերջնեն մեր տնից ոնցաբար։ Դա կարող ենք առանցին քննարկել, եթե շատ լավ, շատ լավ։ Սա առանցին թեմա է, թեև ինչ որ չափով իհարկե այս հիմնախնդրին նպաստող այսպես խնդիր է։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ։ Ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոնը անցկացրեց առցանց քննարկում, ուշացած արդարադատությունը մերժված արդարադատություն է, դատական գործերը քննվում են տարիներով ինչու թեմայով։ Մեր բանախոսներն էին Տիգրան Դատունցը, արդարադատության նախարարության օրենսդրության զարգացման եւ իրավական հետազոտությունների կենտրոն հիմնադրամի տնօրեն, Նինա Փիրոմյանը, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հետազոտական եւ կրթական կենտրոնի ղեկավար, եւ Կարեն Թումանյանը, փաստաբան։ Ինչպես նշեցինք, որ ժամկետների ձգձգման քաղաքացիների մոտ անվստահություն է առաջանում դատարանների նկատմամբ, նաև փաստաբանների հանդեպ է ինչ-որ չափով վստահություն երերում, այսպես քաղաքացիների շահերն են ոտնահարվում, եւ հուսով ենք այս քննարկումից հետո ինչ-որ չափով նաև սա ազդակ կլինի բարեփոխումներին։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Շնորհակալ եմ։